Ազգային ժողովի հարգարժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Օրեր առաջ համացանցում ուշադրությունս գրավեց կրթության, գիտության նախկին նախարար Արմեն Աշոտյանի ելույթը։ Պարոն Աշոտյանը ելույթը ունեցել է «Պատիվ ունեմ» խմբակցության կողմից նախաձեռնված խորհրդարանական լսումների ընթացքում։ Նախկին նախարարը հատուկ շեշտադրությամբ նշեց, որ մինչև 2018 թվականը հեղափոխությունից առաջ Հայաստանում ընտրությունները բնավ չեն կեղծվել։ Ուրախալի է, որ նախկին նախարարը նույնպես բացասաբար է վերաբերում այդ արատավոր երևույթին։ Հեղափոխությունից առաջ, երբ Աշոտյանը գիտության կրթության նախարարն էր, ես այդ ժամանակահատվածում դասավանդում էի դպրոցում։ Պետք է ասեմ, որ թե Աշոտյանը, թե ես, թե ցանկացած ոք գիտեինք, թե ինչ էր տեղի ունենում ընտրությունների ժամանակ, մասնավորապես դպրոցներում եւ առհասարակ ողջ երկրում։ Էլ չեմ խոսում այլ արատավոր բացասական երևույթների մասին, որ տիրում էր կրթական համակարգում։ Աշոտյանին պետք է հիշեցնել եւ արձանագրել, որ հեղափոխությունից հետո մեր հասարակության մեջ տեղի են ունեցել արժեքաբանական փոփոխություններ։ Օրինակ, դպրոցները ապաքաղաքականացվել են, ընտրությունները այլևս չեն կեղծվում, եւ սա մեր թիմի ամենակարևոր ձեռքբերումներից մեկն է։ Մեր քաղաքական թիմը արել, անում է եւ կանի ամեն ինչ երկրի ընտրական համակարգը արդար եւ թափանցիկ հիմքերի վրա պահելու համար։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։